Կենտրոնի եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Պաթրիկ Ավետիսյանն եմ, բարի երեկո։ Եռակողմ հանդիպում եւ Ղարաբաղի հարց։ Պուտինն ու Փաշինյանը քննարկել են Լաչինի միջանցքի արգելափակումը։ Առաջնորդների ոչ ֆորմալ հանդիպման գեղարվեստական կողմը։ ԱՊՀ ղեկավարները ծանոթացել են Սանկտ Պետերբուրգի ռուսական թանգարանի ցուցանմուշներին։ Ալիևը չի մասնակցել։ Բաքուն դեռ նոյեմբերից է ուղղորդել հանրային կարծիքը կյանքի ճանապարհի փակման համար։ Նոր բացահայտումներ ծևդոակտիվիստների մասին։ Լաչինի միջանցքը պետք է բացվի։ Մի խումբ արցախցիներ քայլերթով շարժվել են դեպի Ստեփանակերտի օդանավակայան։ Ապա ռազմականացում և դենացիֆիկացիա։ Լավրովն ասել է, թե ինչ է սպասվում Ուկրաինային, եթե Ռուսաստանի հիմնական պահանջները չկատարվեն։ Անկարան նորից դժգոհ է Փարիզից, հակաթուրքական քարոզի պատրվակով Ֆրանսիայի դեսպանին կանչել են Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը։ Հայրենիքի պաշտպանության ժամանակ զոհվածների և վիրավորների ընտանիքները կազատվեն անշարժ գույքի և տրանսպորտի հարկից։ Երևանի ավականին տարվա վերջին նիստն է գումարել։ Պատմությունից դասեր քաղել և պայքարել մեկ բրունցք դարձած հասարակական քաղաքական գործիչների համախմբման կոչը։ Եվ ՀԱՕԿ գլխավոր քարտուղարն ամփոփել է մրցաշրջան 2022-ը։ Շատ մարզաձևերում Հայաստանը լավագույններից է աշխարհի մակարդակով։ Եվ այսպես Լաչինի միջանցքի փակման հարցը քննարկվել է Սանկտ Պետերբուրգում։ Հայաստանի վարչապետը Ռուսաստանի նախագահին ասել է, որ միջանցքն այժմ ռուս խաղաղապահների վերահսկողության տակ չէ, ի հեճուկս նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Վլադիմիր Պուտինն ընդգծել է, որ գլխավոր խնդիրը Հարավային Կովկասում իրավիճակի կարգավորումն է, հայ-ադրբեջանական հարաբերությունները և այն ամենն, ինչ կապված է Ղարաբաղի հետ։ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարները նաև եռակողմ հանդիպում են ունեցել։ Չնայած նախնական հայտարարությանը, Սանկտ Պետերբուրգում Փաշինյան, Պուտին, Ալիև եռակողմ հանդիպում եղել է։ Այս մասին առաջինը հայտնում է Ռուսաստանի նախագահը Հայաստանի վարչապետի հետ երկկողմ հանդիպմանը։ Մենք ձեզ հետ դեռ երեկվանից սկսեցինք, հաջողվեց նաև երեքով զրուցել։ Իհարկե գլխավոր հարցը ընդհանուր առմամբ Հարավային Կովկասում իրավիճակի կարգավորումն է, հայ-ադրբեջանական հարաբերությունները, այն ամենը, ինչ կապված է Ղարաբաղի հետ։ Եվ ինչպես պայմանավորվեցինք, մանրամասն քննարկում ենք բոլոր այդ հարցերը։ Փաշինյանը Պուտինի հետ համակարծիք է, ամենահրատապը Լաչինի միջանցքի ճգնաժամն է, ճանապարհը փաստացի ռուս խաղաղապահների վերահսկողության տակ չէ։ Знаете, уже почти 20 дней Лачинский коридор перекрыт. Գիտեք, արդեն 20 օր է Լաչինի միջանցքը փակված է։ Դա Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտին է։ Ցանկանում եմ հիշեցնել, որ համաձայն Եռակողմ հայտարարության Լաչինի միջանցքը պետք է լինի ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո, և Ադրբեջանը երաշխավորել է ուղևորների, բեռների, մարդկանց անխոչնդոտ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Այժմ ստացվում է, որ Լաչինի միջանցքը չի գտնվում ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո, և ցանկանում եմ քննարկել այդ իրավիճակը, թե ինչ տարբերակներ կան։ Օրվա քաղաքական հանդիպումներին նախորդել էր գեղարվեստական մասը, ԱՊՀ երկրների ղեկավարների շրջայցը Միխայելովյան պալատի ռուսական թանգարանում։ Ալիևն ու Բերդի Մուհամեդովը շրջայցին չեն մասնակցել, իսկ Փաշինյանը միացել է ուշացած։ Ղեկավարները նաև ոչ պաշտոնական նախաճաշ են արել։ Մենյուում Շիլայի մի քանի տեսակներ են եղել՝ թարմ կաթնաշոր հատապտուղներով, կարտոֆիլի բլիթներ ծովախեց գետնով, նաև քաղցրավենիք։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Կրեմլում մեկնաբանել են Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությանը, որ Ռուսաստանը Հայաստանին ստիպում է իր ինքնիշխան տարածքով միջանցք տրամադրել Ադրբեջանին ու միանալ Միութենական պետությանը։ Նյուսկետեմի խնդրանքինի պատասխան Դմիտրի Պեսկովն ասել է, որ նման հայտարարությունները կարելի է համարել սադրիչ։ Դրանք ըստ Պուտինի մամուլի քարտուղարի չեն համապատասխանում իրականությանը։ Ռուս պաշտոնյաներից ոչ ոք դա չի ասել և որևէ մեկի միջոցով դա չի ներկայացրել հայկական կողմին։ Արցախցիները շարունակում են ամենօրյա ակցիաները Լաչինի միջանցքը բացելու պահանջով։ Այսօր նրանք երթով շարժվել են Ստեփանակերտի օդանավակայան, փորձել հանդիպել խաղաղապահների հրամանատարի հետ։ Օրվա ավարտին ակտիվիստները խարույկ են վառել օդանավակայանի անցակետի մոտ ու հայտարարել, որ ցույցերը չեն դադարեցնելու, քանի դեռ կյանքի ճանապարհը չի բացվել։ Հարյուրավոր արցախցիներ, մենք ենք մեր սարերը, հուշակոթողի տարածքից քայլերթով շարժվում են դեպի Ստեփանակերտի օդանավակայան։ Պահանջում են հանդիպում ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարի հետ։ Ակցիայի նպատակը Լաչինի միջանցքն ադրբեջանցի այսպես կոչված ակտիվիստներից մաքրելն ու կյանքի ճանապարհով բնականոն երթևեկությունը վերականգնելն է։
Սա եւս ցուցադրում է մեր ժողովրդի կամքը պայքարին։ Դրա համար մենք այն օրը սա ոտքով բարձրացում շուշի, հիմա էլ ոտքով ցույց տալով մեր վճռականությունը եւ պահանջատիրությունը իշնում ենք օտանավակայան, պահանջենք նոյեմբերի 9-ի պայմանագրի կետերի իրականացումը։ Ով ուզում է խնդրի պահանջը եւ այլն, մենք այդ պայմանագրի համաձայն ենք, այս ժողովուրդը իր ընտանիքներով, իր երեխաներով վերադարձել օրինակ Արցախ եւ մնացել։ Հիմա փաստացի այդ պայմանագրի կետերը խախտվում են եւ այս ակցիան ոչ միայն Ռուսաստանին է վերաբերվում, այլ ամբողջ աշխարհին։ Չորս քաղաքացու խաղաղապահներն ընդունեցին, բայց գեներալ Վոլկովի հետ հանդիպում չեղավ։ Դրանից հետո ակտիվիստները ակցիան շարունակեցին օտանավակայանի անցակետի մոտ։ Ասանք այնքան էլ սկսելու Սորոյնի Էկչինի միջև Վոլկովին հետ պտային կելվեց միջև ճանապարհներ տես։ Սո, սա էլ, սո։ Ուրիշ մեզ Օրվա ավարտին արցախցիները ցույցի վայրում նաև խարույկներ վառեցին, հայտարարելով, որ ակցիաները չեն դադարեցնելու։ Լաչինի միջանցքը պետք է բացվի։ Արթուր Հակոբյան, Գենադի Երեմյան, Էպիկենտրոն, Արցախ։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանները հրապարակել են Լաչինի միջանցքի արգելափակման հումանիտար հետևանքների վերաբերյալ արտահերթ զեկույց թարմացված տվյալներով։ Քրիստինե Գրիգորյանը եւ Գեղամ Ստեփանյանը նշում են, որ Ադրբեջանի իշխանությունը դեռ նոյեմբերից է պատրաստել եւ ուղղորդել հանրային կարծիքը Լաչինի միջանցքի արգելափակման համար։ Բաքվի Քարոշչամեքենան Արցախի հայության նկատմամբ էթնիկ ատելության, որ ոգման փորձված մեթոդները քողարկել է կեղծ բնապահպանական պատրվակների տակ։ Զեկույցում նոր փաստեր կան նաև կեղծ բնապահպանական ակցիայի մասնակիցների վերաբերյալ։ Փաստաթուղթը կներկայացվի միջազգային մարդու իրավունքների մանդատ ունեցող կազմակերպություններին և դատականացյալներին։ Հասարակական քաղաքական գործիչները դարձյալ համախմբման կոչ են անում։ Համարում են, որ Հայաստանի եւ Արցախի առջև ծառացած լրջագույն մարտահրավերները հաղթահարելու ելքեր կան։ Հարկավոր է միայն համառ ու նվիրված աշխատանք։ Հայաստանն ագրեսոր չէ, իսկ հանուն խաղաղության հայ ժողովուրդը պետք է պայքարի մեկ բռունցք դարձած։ Ես Հայաստանն եմ շարժումը, Հայաստան-Արցախ Սփյուռք Երամիասնությունը ազգային նպատակների շուրջ համախմբվելու կոչ է անում։ Մենք հետում հողն ենք մտել, մենք ուն տունն ենք մտել, ում ենք ուզում տնից հանենք, ոչ մեկին, մենք ուզում ենք մեր տան մեջ խաղաղ ապրենք, մենք ուզում ենք այս տարածաշրջանում իրապես խաղաղություն տիրի, իսկ խաղաղության համար ագրեսոր ու ցեղասպան թուրքը երբեք խաղաղություն չի բերում, ժողովուրդ, խաղաղություն կարող է բերի հայ քրիստոնյան։ Մասնատված ազգին տիրելն ավելի հեշտ է, ուստի ըստ շարժման ղեկավարի ճգնաժամը հաղթահարելու միակ ճանապարհը միասնական պայքարն է։ Մեր հայրենակիցները Արցախում, երբ որ ես հայ եմ, ես Արցախն եմ ասում են, մենք էլ պարտավոր ենք ստեղասել ես հայ եմ, ես Հայաստան եմ ու Արցախի թիկունքն եմ, Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը մենք ենք, իսկ Արցախը մեր Պարիսպն է, Արցախը մեր ամրոցն է, մեր անվտանգության։ Ավոն ոնց էր ասում, կորցնենք Արցախը, կշրջենք պատմության վերջին էջը, Հայաստանի Հանրապետության։ Պատմությունից պետք է դասեր քաղել։ Հասարակական քաղաքական գործիչները համոզված են, իրավիճակը փրկելու ելքեր կան, միայն թե հանրության աջակցությունն է պետք։ Հայրենիքի փրկությունը յուրաքանչյուրի պատասխանատվությունից է կախված։ Շարժման անդամները համոզված են, որևէ մեկը մեր փոխարեն չի պաշտպանելու Հայաստանն ու Արցախը։ Խոստանում են գործնական քայլերով հասնել վերջնական նպատակին։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Ռուսաստանի համար այս տարի պարզ է դարձել, թե աշխարհում ում հետ կարելի է պայմանավորվել և ով վստահություն չի ներշնչում։ Սերգեյ Լավրովը Ուկրաինային մեղադրել է Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ի մյուս անդամներին Ռուսաստանի հետ առճակատման մղելու փորձի համար։ Ըստ Արտաքին գործերի նախարարի, Կիևը պետք է ինքնակամ կատարի ապառազմականացման և դենացիֆիկացիայի պահանջները, հակառակ դեպքում հարցը կորոշի ռուսական բանակը։ Արդարաշխարը կոմպրոմիսները չեն։ Ուկրաինայի նախագահի ամերիկյան ճամփորդության ժամանակ հնչեցրած արտահայտությունն է հիշեցրել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Լավրովի խոսքով Կիևն իր արևմտյան դաշնակիցների հետ ցանկանում է ոչ միայն Ռուսաստանին հաղթել ռազմիդաշտում, այլև վերջնականապես տապալել Մոսկվայի դիվանագիտական ռազմավարությունը։
Արևմտյան երկրների եւ նրանց վերահսկողության տակ գտնվող Ուկրաինայի նախագահի գործողությունները հաստատում են ուկրաինական ճգնաժամի գլոբալ բնույթը։ Այլևս ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ արևմուտքի նպատակը Ռուսաստանը էականորեն թուլացնելու կամ նույնիսկ ոչնչացնելու մեխանիզմն է։ Լավրովն ասել է, որ գնդակն այժմ Կիևի եւ նրա թիկունքին կանգնած Վաշինգտոնի դաշտում է, որը կարող է ցանկացած պահի կանգնեցնել անիմաստ դիմադրությունը։ Ուկրաինայի վերնախավին հայտնի են Ռուսաստանի առջև դրված խնդիրները եւ դրանց լուծումները ապառազմականացումն ու դենացիֆիկացիան։ Ընդամենը այսքանը, եթե Կիևը դա չանի, հարցը կլուծի ռուսական բանակը։ Իսկ Կրեմլին այսպես կոչված գլխատող հարված հասցնելու Պենտագոնի հայտարարությունը Ռուսաստանում համարում են երկրի նախագահային ֆիզիկապես ոչնչացնելու սպառնալիք։ Ամենահեռուն Վաշինգտոնում են գնացել, այնտեղ որոշ անանուն պաշտոնական այրեր Պենտագոնից փաստացի սպառնացել են գլխատող հարված հասցնել Կրեմլին։ Խոսքը ըստ էության Ռուսաստանի ղեկավարի ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի մասին է։ Եթե նման գաղափարներ որևէ մեկն իսկապես ունի, նա պետք է շատ լավ մտածի դրա հնարավոր հետևանքների մասին։ Ըստ դիվանագետի արևմուտքի քաղաքականությունն ընդհանուր առմամբ ուղղված է Ռուսաստանի համընդհանուր զսպմանը եւ հղի է միջուկային տերությունների անմիջական ռազմական բախման վտանգով։ Արևմուտքը մշտապես անպատասխանատու շարարկումներ է անում, որ Ռուսաստանն իբր շուտով Ուկրաինայի դեմ միջուկային զենք է կիրառելու։ Մոսկվան կրկնում է, որ միջուկային պատերազմում հաղթող լինել չի կարող եւ այն երբեք չպետք է սանձազերծվի։ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները չեն կարող նորմալ հաղորդակցություն պահպանել նախագահ Ջո Բայդենի վարչակազմի կուրսի պատճառով։ Լավրովի կարծիքով ռուս-ամերիկյան հարաբերություններն իսկապես ծայրահեղան մխիթար վիճակում են եւ գործնականում սառեցված են Վաշինգտոնի մեղքով։ Ամերիկայի հետ երկխոսության ժամանակ Ռուսաստանը գործում է փոխադարձության եւ որպես կանոն ակնհնդական սկզբունքով եզրափակել է Սերգեյ Լավրովը։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Տարվա վերջին նիստն է անցկացրել Երևանի ավականին։ Օրակարգում տրանսպորտի, մայրաքաղաքի, մայթերի զավթման, վերելակների արդիականացման հարցերն էին, նաև հաջորդ տարվա բյուջետային ծախսերը։ Քաղաքային իշխանությունը թվարկել է այս տարի կյանքի կոչած ու սպասվող բարեփոխումները, իսկ ընդդիմադիրները մատնացույց են արել տապալված ու անկատար ծրագրերը։ Արցախի եւ Հայաստանի պաշտպանության մարտերում զոհված կամ վիրավորված քաղաքացիների ընտանիքները, առաջին եւ երկրորդ խմբիզին հաշմանդամները, գերիների ընտանիքի անդամներն անշարժ գույքի հարկի եւ փոխադրամիջոցի գույքահարկի արտոնություն կստանան, ավականու տարեվերջյան նիստի որոշումն է։ Սա մեկ անգամյա գործողություն է, որ մենք ունենանք կարգ ավական կոմի սահմանված, որ կարողանան քաղաքացիների արտոնություն տրամադրելուց դրան հղում անենք։ Հանրային սննդի ծառայություն մատուցող որոշ անձինք սեզոնին զավթում են Երևանի մայթերը։ Այսուհետև սննդի կետի հարակից տարածքներում ամառային եւ ձմեռային սեզոնի համար սահմանվում է տուրք, ամեն մետրի համար 30 000 դրամ։ Հավաքանու անդամները պնդում են, ի վերջո սրճարանները հասնում են մայթեր։ Օբյեկտներ կան, որտեղ իսկապես դժվար է մարդկանց քայլել, անհնար է, երբեմն պետք է իշնեմ փողոցով քայլեն, էլի։ Քաղաքապետարանը հաջորդ տարի Երևանի զարգացման լուրջ ծրագրեր է նախատեսում՝ վերելակային տնտեսության արդիականացում, կանաչ տարածքների ավելացում եւ իհարկե տրանսպորտի թարմացում։ Մինչ քաղաքապետը խոսում է սպասվող բարեփոխումների մասին, ավականու ընդդիմադիր անդամները հիշեցնում են զարգացման ծրագրերի չստացված կետերը։ Մետրոյի կայարանից ի՞նչ կա ժողովուրդ։ Տիկին Վարդան, ինչպես տեսնում եք, մետրոյի կայարան դեռ չունենք։ 4 միլիոն դոլարի շրջանակներում գումար ենք ծախսում, որպեսզի ունենանք նախագծանախաշվային փաստաթղթ։ Մայրաքաղաքի հաջորդ տարվա բյուջեն ըստ ավականու ԲՀԿ խմբակցության ղեկավարի ճոխ է համեմատած նախորդ 4 տարիների աշխատանքի հետ։ Ֆինանսական փաստաթղթում կան բացեր, որոնք լուծում են պահանջում։ Քաղաքում խցանումներ են եւ այդ խցանումները գնալով էլ ավելանում են։ Բայց ինչպես տեսանք, թե զարգացման ծրագրում եւ թե բյուջեում մենք էստակադաների խնդիր չենք տեսնում, այսինքն էստակադաներ չեն կառուցվելու։ Չի կառուցվում ստորգետնյա կանատեղիներ, չեմ տեսնում դպրոցների կառուցում։ Խնդիրները բազում են։ Քաղաքապետի պնդմամբ բոլոր խնդիրները միանգամից չեն լուծվում։ Դուք այն խնդիրներ, ինչ որ մատնանշում եք, այո, դրանք քաղաքում կան։ Դրանց լուծման համար համապատասխան ֆինանսական միջոցներ անհրաժեշտ, որպեսզի դա իրականացնենք։ Առաջնային է նաև երթևեկության վիճակը։ Մարկոս Հարությունյանը նկատում է, ճոխ բյուջեն նախընտրական խոստում է, իսկ փոփոխություններն արվում են միայն տեսանելի վայրերում։ Կանաչ տարածքներին ուշադրություն չեք դարձնում բակային տարածքներում։ Հիմա եկել է նախընտրական տարի, բյուջեն հաստատելուց աչափնյակում իմ մոտ տպավորությունն է, որ բոլոր շենքերում պետք է այգիներն են, ամեն դեպքում ողջունելի է, որ աչափնյակին այդքան ուշադրություն եք դարձնում։ Վերելակների մասով ասում էր փոխելու ենք, փոխել եք մասնակի։
քաղաքը շատ կեղտոտ է, ողորմման համակարգը քաշողները շատ փնթի են կատարում, ես խնդրում եմ հանձնարարել համապատասխան վարչությունները թող ուշադրություն դարձնեն։ Արմեն Ներսիսյանն է քաղաքապետին հուշում պահել կապը ջրի ու էլեկտրաէներգիայի պատասխանատու ընկերությունների հետ։ Շինաշխատանքներն անել այնպես, որ համայնքային բյուջեով արված ասֆալտը նորից քանդելու կարիք չլինի։ Կարծում եմ այս տարի դասեր քաղած կլինենք այն նախկին 4 տարիներից եւ այդ մարդկանց հետ նախորդ որ փողոցով որ պետք է ասֆալտապատեք, կարծում եմ այդ մարդկանց հետ արդեն բանակցած կլինենք, որ եթե իրենք գործ ունեն անելու այդ փողոցներում, իրենք իրենց գործ անեն, վերջացնեն, որ դուք ասֆալտապատումն անեք։ Ընդհանուր առմամբ չենք կարող հիմա պլանավորել, որ չգիտեմ, սեպտեմբեր ամսին ինչ որ մեկը գգա շինթույլտվություն կուզի այն հատվածում, որտեղ որ պայմանական մենք օգոստոսին կամ հուլիսին այդտեղ ասֆալտապատման աշխատանքներ ենք արել։ Ավական ու ԲՀԿ խմբակցության անդամները քաղաքային իշխանությունից պահանջում են հետևողական լինել նաև սոցիալական բնակարանաշինության հարցում, բեռնաթափել քաղաքի երթևեկությունն ու լուծել վթարային շենքերի բնակիչների կարիքները։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։ Հայաստանում ավարտվել է ռուսերենի լավագույն ուսուցիչ 13-րդ հանրապետական մրցույթը։ Մասնակցել են մանկավարժներ հանրապետության բոլոր մարզերից։ Հաղթողը Գեղարքունիքից է։ Նրան և մրցանակակիրներին պարգևատրել են Երևանում Ռուսաստանի դեսպանատան։ Տարվա լավագույն ռուսաց լեզվի ուսուցիչը Գավառից է, Սիլվա Ամրազյանը 15 տարի աշխատում է դպրոցում։ Ինքը կրթում է երեխաներն էլ իրեն դրական էմոցիաներ են փոխանցում։ Այսօրվա երեխաները շատ զարգացած են, համարյա տիրապետելով ռուսերենին էլ շատ ավելի հեշտ է դարձել աշխատել իրենց հետ, որովհետև բավականին լավ հիմքով գալիս են, շատ-շատ սիրում են և մեզանից էլ հասնում է պահել այդ սերը։ Լավագույնների ցանկում հիմնականում մարզերի դպրոցների ռուսաց լեզվի ուսուցիչներն են։ Մրցույթը հանրապետական է ամենամյա։ Կազմակերպել է Ռոսո Տրուդնիչեստվոյի հայաստանյան ներկայացուցչությունը, ռուսաց լեզվի և գրականության հայկական ասոցիացիայի ու Պուշկինի անվան պետական համասարանի հետ։ Использовали лучшие практики. Լավագույնին ընտրելու համար կիրառել ենք լավագույն պրակտիկան։ Գնահատել ենք աշակերտների իմացությունը, հետևել ենք դասաprocess-ին։ Մարզերում ապրող երեխաները շատ լավ են խոսում ռուսերեն։ Դպրոցներում հրաշալի ուսուցիչներ կան, որոնք իրենց գործի իսկական նվիրյալներ են։ Պարգևատրումը Հայաստանում Ռուսաստանի դեսպանատանն է։ Մրցույթի ամենակարևոր ձեռքբերումն այն է, որ միավորել ու ոգեշնչել է մարզային ուսուցիչներին։ Նրանք մեծ առաքելություն ունեն Հայաստանի ու Ռուսաստանի տարբեր ոլորտների միջև բազմադարյա երկխոսությունը սերունդներին փոխանցելու գործում։ Լավագույն ուսուցիչները կուղևորվեն Մոսկվա և կվերապատրաստվեն։ Մյուս մասնակիցները հմտություններն ու գիտելիքները կկատարելագործեն առցանց։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի մարզաշխարհի համար անցնող տարին աննախադեպ էր մեդալների քանակով։ Օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղարն ամփոփել է տարին ներկայացնելով մեդալների բացառիկ քանակը եւ այդ արդյունքին հասնելու համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի դերը։ Հրաչի Արոստոմյանը խոսել է նաեւ սպորտային մենեջմենթի եւ հայկական սպորտի զարգացման համար Գագիկ Ծառուկյանի ներդրած ջանքերի մասին։ Հայաստանը 2022 թվականը փակում է մի շարք մարզաձևերում առաջատարի կարգավիճակով։ Արմնուրը զրուցել է ՀԱՕ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանի հետ, որը մինչև ցուցանիշներին անդրադառնալը նախ փաստել է, որ պետությունների համար դժվարին շրջափուլերում, երբ երիշխողը ազգերի անկումային տրամադրություններն են, սովորաբար մարզական մեծ հաջողություններ չեն արցանագրվում, և դա ապացուցված ճշմարտություն է, ինչդեռ հայկական սպորտում դրական անոմալիաներ էին։ Այսօր ես վստահորեն կարող եմ հայտարարել, որ սպորտն այն եզակի ոլորտն է, որտեղ վերջին 15 տարիներին մենք շարունակաբար մեծ հաջողություններ են գրանցել։ 2005 թվականից, երբ Գագիկ Ծառուկյանը ընտրվեց ՀԱՕԿ նախագահ, տարեցտարի հայկական սպորտը առաջընթաց ապրեց։ Կառուցվեցին նոր մարզահամալիրներ, հները վերանորոգվեցին, ինչը նկատվեց նաև մեդալների աճի տեսքով։ Այդ մեդալների աճը ակնառու է նաև վերջին տարիներին, բացառությամբ 2020-ի, երբ COVID ու պատերազմ էր, մնացած բոլոր տարիներին մենք մեդալների թվի աճ ենք ունեցել։ 2015-ի համեմատ ավելի քան կրկնակի աճել է մեր մեդալների թիվը։ Օրինակ 2015-ին ունենք 147 մեդալ, 2022-ին ունենք 306, որից 104-ը ոսկե, ընդ որում սա միայն աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում։ Հրաչյա Ռոստոմյանը հպարտությամբ նաև առանձնացրել է այս տարվա հաջողությունները։ Այս տարի երկար տարիների դադարից հետո աշխարհի չեմպիոն ունեցանք մարմնամարզությունում։ Պատմության մեջ առաջին չեմպիոն ունեցանք ձյուդոյից։ Շատ լավ մրցելույթներ ունեցան ծանրորդները, որոնք հայրենիք բերեցին 106 մեդալ։
Հաջողություններ արտանագրեցինք նաև թիմային մարզաձևում, բասկետբոլում, կոտրելով այն կարծրատիպը, որ Հայաստանը չի կարող հաջողություններ գնացել թիմային սպորտաձևերում։ Այս տարի բասկետբոլի հավաքականը փոքր երկրների Եվրոպայի չեմպիոն դարձավ, տարբեր տարիքային խմբերում ընդհանուր առմամբ 3 մեդալ նվաճեց, մինչև 16 տարեկանների Եվրոպայի C դիվիզիոնում պատանի և երիտասարդ տղա և աղջիկ լավագույն խաղացողները Հայաստանի ներկայացուցիչներն էին։ Այս ամենը նշանակալի ձեռքբերում համարելով, Ռոստովյանը նշել է, որ բոլոր այս մարզաձևերում հաջողության ու արդյունքների հասնելու համար անհրաժեշտ է լավ մենեջմենտ, մոտիվացիա, համակարգային մոտեցում։ Սպորտային մենեջմենտն իր մեջ բազմաթիվ շերտեր է պարունակում։ Ես այսօր վստահաբար կարող եմ ասել, որ փոքր Հայաստանը մարզական գերտերություն է դարձել։ Մենք մի շարք մարզաձևերում աշխարհում լավագույններից ենք, և մեր մրցակիցները աշխարհի ամենահարուստ մեծ պետություններն են, բայց մենք կարողացել ենք այնպես անել, որ բոլոր հենակետային մարզաձևերում չունենանք առողջ սերնդափոխության խնդիր։ Թիմային հաշվարկով միշտ լավագույն հնգյակի մեջ ենք հայտնվում, իսկ ծանրամարտով ընդհանրապես այս տարի առաջինն ենք եղել։ Դա նշանակում է, որ մենք ազգային հավաքականը համալրելու և անհրաժեշտության դեպքում առողջ սերնդափոխություն իրականացնելու առումով որևէ խնդիր չենք ունենալու, իսկ դա, հավատացեք, մեծ ձեռքբերում է։ Ռոստոմյանը հիշեցրել է նաև, որ մինչև Գագիկ Ծառուկյանի կողմից հաուկ ղեկը ստանձնելը կային մարզաձևեր, որտեղ մեկ կամ երկու մարզիկ էինք ունենում, իսկ այսօր ազգային հավաքականների մարզիչները սպորտի պատասխանատուներն ունեն լավ պատրաստված մարզիկների շրջանում ընտրություն անելու հնարավորություն։ Սպորտում հաջողություններ արձանագրելու կարևոր նախապայմաններից մեկն էլ նաև այն է, երբ տարբեր գերատեսչությունների միջև կա առողջ գործակցություն, կառուցողական մտնոլորտ, թիմային աշխատանք, քանզի այստեղ հաջողելու դեպքում հպարտությունն ու հաղթանակն ամբողջ ազգինն ու պետությանն է։ Լրագրողի հարցին, թե արդյոք մարզիկների մոտիվացիա ասելիս կարելի է ֆինանսական խրախուսանք համարել, ՀԱՕԿ գլխավոր քարտուղարն ասել է. Ոչ միայն, իհարկե հաղթանակած մարզիկներին հավուր պատշաճի գնահատելն ու խրախուսելը խիստ դրական ազդեցություն ու նշանակություն ունի, բայց ստեղծված պայմաններում ես վստահ եմ, որ մեր մարզիկները ֆինանսականից առավել այլ մոտիվացիա ունեն։ Պարոն Ծառուկյանը իր վերջին հարցազրույցում շատ խորքային անդրադարձել էր այս թեմային, նշելով, որ մեր մարզիկները հայրենասերներ են, որոնք պայքարում են ոչ միայն իրենց հաղթանակի համար, այլ նաև հանուն մեր հերոստղաների հիշատակի, ժողովրդական լեզվով ասած, ազգի դուխը բարձրացնելու համար։ Այսօր մենք դժվարին ժամանակ ենք ապրում, և դժվարությունները պետք է կարողանանք միասնաբար հաղթահարել։ Հայկական ֆուտբոլի անհաջողությունների մասին հարցին պատասխանելիս Ռաչա Ռոստոմյանն արձագանքել է բացառապես որպես սրտացավ ֆուտբոլասեր, հիշեցնելով, որ ՀԱՕԿ-ը չի միջամտում ֆուտբոլային մենեջմենտին։ Կդիմեն աջակցության համար, խորհրդատվության համար, խնդրեմ, մի բան փաստեմ, որ մարտին մենք խաղալու ենք Թուրքիայի հետ, բայց այս պահի դրությամբ նույնիսկ մարզիչ չունենք, կարծում եմ մեկնաբանություններն ավելորդ են։ Ռոստոմյանը խոսել է նաև մարզիկների արտագաղթի մասին, որը համարում է լրջագույն խնդիր, սակայն համեմատության համար հիշեցրել է, որ 2005 թվականից գործ ունենք մարզիկների ներգաղթի լուրջ վիճակագրության հետ։ Սա իհարկե պարոն Ծառուկյանի որդեգրած այն քաղաքականության արդյունքն է, որ պետք է մարզիկների համար ստեղծվեն մեր երկրում մարզվելու և մեր երագույնի ներքո հանդես գալու և պարգևատրվելու պայմանները։ Մենք այդպես էլ արել ենք, և այս տարիներին արտերկրում ապրող ու այլ երկրների դրոշների ներքո հանդես եկող բազմաթիվ մեր հայրենակիցներ վերադարձել են Հայաստան։ Կրկնում եմ, սա մեկ օրում չի եղել, բայց մենք հասել ենք այս արդյունքին։ Ծառուկյանի անձնական գործոնն ու դերակատարումն այս գործընթացում անգնահատելի է եղել։ Մեծ սպորտում անարդարություններն ակնհայտ են, ՀԱՕԿ-ը դրանց հակազդելու մեխանիզմներ իհարկե ունի։ Ժամանակակից աշխարհում խոշոր մարզական միջոցառումները վաղուց զուտ մարզական չեն։ Դրանք ազգերի և պետության հեղինակության կշռի պայքար են։ Ռոստոմյանը վստահեցնում է, մենք դրան պատրաստ ենք, և Հայաստանի հեղինակությունը մենք կարողանում ենք բարձր պահել։ Մենք օլիմպիական շարժման համաշխարհային օլիմպիական ընտանիքի լիարժեք անդամ ենք, և մեզ այդ ընտանիքում հարգում են։ ՀԱՕԿ-ը վերջին տարիներին իր ուրույն տեղն ունի համաշխարհային սպորտի ընտանիքում։ Մեզ հետ հաշվի են նստում, այն որ ՄՈԿ նախագահ Թոմաս Բախը այցելել է Հայաստան, շատ բան է ասում։ Հայաստանին այսօր վստահում են անցկացնել նաև օլիմպիական մարզաձևերից մեծ մրցաշարեր, սա ևս լուրջ ձեռքբերում է։ Կան անձնական կապեր, և այստեղ նույնպես Ծառուկյանի դերը մեծ է, բայց ավելին, այս թեմայով այլևս ոչ մի բառ չեմ ասի, կան թեմաներ, որոնք լռություն են սիրում։ Եվ հարցազրույցը Ռոստոմյանն ամփոփում է իր քաղաքական կուսակցություն հիմնելու մասին հարցով, մեկը միշտ փակելով թեման։ Կուսակցություն չի հիմնում, սակայն որպես քաղաքացի չի կարող անտարբեր մնալ պետության մարտահրավերների, ժողովրդի սպառնալիքների հանդեպ։ Սիրում է իր երկիրը, չի հեռանա և պատրաստ է ճանալ, որ ավելի լավ պետություն ունենանք։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Այսքանը այս ժամի համար։ Էպիկենտրոնի ամփոփիչ թողարկումը 21:39-ին է։ Կհանդիպենք։